Հրազդան քաղաքում կառուցվելու է արհեստական բանականության տվյալային կենտրոն, Nvidia եւ Dell ընկերությունների հետ համատեղ գործակցությամբ, այսինքն այս երեք ընկերությունները համատեղ հայտարարությամբ հանդես եկան։ ԱՄՆ պետքարտուղարության մեր գործընկերները նաև փոխանցեցին, ըստ էության նաև վերահաստատեցին Google ընկերության վաղ առավոտյան արած հայտարարությունը, մասնավորապես արդեն Հայաստանում ամենայն հավանականությամբ ապրիլի վերջին, մայիսի սկիզբ կակտիվացվի դրամայնացումը կամ, ինչպես ավելի հաճախ ընդունված է ասել, մոնետիզացիան, այսինքն YouTube-ի գործընկերային ուրեմն ծրագիրը կակտիվացվի, փաթեթը կակտիվացվի Հայաստանում։ Նաև Shield AI-ի գործընկերները նաև հանդես եկան հայտարարությամբ, որ կառավարության հետ մասնավորապես անօդաչու թռչող սարքերի մասով համագործակցության նոր էջ են բացում Հայաստանի Հանրապետության հետ, ինչպես նաև Թումո ընկերությունը նաև հայտարարեց արդեն հակառակ ուղղությամբ, որ առաջիկայում նախատեսում է նոր մասնաճյուղեր բացել Միացյալ Նահանգների։